Բարև ձեզ, պարոն նախագահ, հարցս հետևյալն է։ Շատ է խոսվում ադրբեջանական բենզինի ներմուծումից, Ալիևն էլ վերջերս հայտարարեց, որ ապրանքաշրջանառությունը գնալով ավելի ակտիվանալու է, միմյանց տարածքով ավելի շատ ապրանքներ են այսպես ստանելու, բերելու։ Չլսեցի մի հատ։ Չի լսվում։ Հիմա լսվում է։ Հիմա մի քիչ բարձրացավ է։ Շատ է խոսվում ադրբեջանական բենզինի մասին ներմուծումից Հայաստան եւ Ալիևն էլ վերջերս հայտարարեց, որ գնալով ապրանքաշրջանառությունը ակտիվանալու է, միմյանց տարածքով այսպես ապրանքները ավելի ակտիվ են տանելու բերեն։ Արդյոք եթե դուք գաք իշխանության, այս գործընթացը կշարունակվի թե ոչ, եւ մյուս հարցն էլ վերաբերում է վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ էներգետիկ համակարգերը միանալու են Հայաստանի եւ Ադրբեջանի։ Սա ինչ է նշանակում։ Լավ է թե վատ է ձեզ։ Շնորհակալ եմ։ Ինձ մի հատ հուշեք, դուք այդ թվերը ավելի լավ եք հաստատ հիշում։ Եթե չեմ սխալվում, նույնիսկ ասվեց, որ դրա շնորհիվ բենզինի գինը էժանացավ, չէ՞։ 20%-ով։ Հիմա ինձ կարող եք հուշել ինչքան է ներմուծվել։ Իմ հիշողությամբ 1200 տոննա։ Չէ, բենզինի մասին եմ օրինակ։ Բենզինը 1200 տոննա էր, ինչքան։ Հա, մի րոպե։ Օրինակ 1200 տոննա անցած տարվա հասկանանք թե ինչ է դա Հայաստանի համար, ինչ է նշանակում։ Հայաստանի պահանջարկը ինչքան, ասենք հիշելով եմ ասում, բայց մոտավորապես եղել է 250-ից 300,000 տոննա բենզին։ Ես հիմա թվերը լավ չեմ տիրապետում, մի պատճառով հեղուկ գազ, էլեկտրոմոբիլներ, մի քիչ այս բանը կարող է փոխած լինեն, բայց մոտավորապես 250-300,000։ Քանի տոկոսն աղնում 1200-ը 300,000-ի մեջ։ Մի հատ ինձ ասեք, քանի տոկոս է անում։ Այդ տոկոսը կարող է գնային որևէ ազդեցություն ունենալ շուկայի վրա։ Զորո ազդեցություն։ Մի տոկոս էլ չի անում։ Մի տոկոսի ինչ որ չգիտեմ քանի բան։ Հիմա դրա համար խոսակցությունները, որ դա կարող է, ասենց դրա շնորհիվ գներն իջել, աբսուրդ է եւ հիմարություն։ Ավելի շատ ես սրանունը դրել եմ քարոզչական բենզինի ներմուծում քարոզչության համար։ Հիմա ինչի համար են գները իջել։ Դուք եթե հետաքրքրվեք ընդհանրապես ինչ է կատարվում աշխարհում նավթային շուկայում, դուք կտեսնեք, որ վերջերս բավական մեծացրել են արտահանումները նավթային Սաուդյան Արաբիայի, Բրազիլիայի, Միացյալ Նահանգների եւ Կանադայի կողմից։ Եվ սա բերել է նավթի էժանացման, ինչը ավտոմատ իր հետ բերում է նավթամթերքի էժանացման։ Սա ուղղակի մի այբոբեն է, որը հասկանում եմ մեր դաշտում քաղաքական հետևյալն է, մարդին ինչ ուզում է, դուրս է տալիս։ Վեճը չի թե հետո ինչ որ մեկը կվերլուծի, ինչ որ թվեր կբերի, թե չէ, բայց այդ առաջի բանը կայել է, ասենց դուրս տալու մոմենտը կա տեսնում ենք։ Եթե էժանացել է, ուրեմն էժանացել է այլ գործոնների հաշվին, որովհետև կրկնում եմ, ոչ մի ապրանքատեսակի մեջ, եթե դու ներմուծես, օրինակ 0.5%-ի չափով, 0.5%-ը երբեք չի կարող գնի վրա որևէ ազդեցություն ունենալ։ Հիմա մի հարցել կարտեղ, հա, էներգետիկները, էներգիայի միացումը։ Նայեք, այստեղ իմիջիալուց բենզինի հարցով էլ կասեմ։ Մենք էլեկտրոէներգիա արտադրող հզորությունների ավելցուկ ունենք Հայաստանը։ Ադրբեջանն էլ ունի ավելցուկ։ Վատ չի եթե միանան, բայց միանալը բացի նրա, որ մեծ համակարգ ավելի կայուն է աշխատում, ասենց հեքիաթները, որ մենք ենք հոսանք ծախելու, իրենք են մեզ հոսանք ծախելու, մենք այդ հոսանքի կարիք չունենք։ Մենք ունենք էական ավելցուկ էլեկտրոէներգիա արտադրության։ Ադրբեջանն էլ ունի ավելցուկ, ոչ այդ մասշտաբի ոնց որ մեր մոտ է, բայց ունի ավելցուկ։ Իդեպ բենզինի մասին։ Ադրբեջանը ունի մեկ նավթազտարան, մեկ գործարան մեծ։
Եվ Ադրբեջանը ինքը հազիվ է բավարարում, այդ գործարանը հազիվ է բավարարում Ադրբեջանի պահանջները։ Անցած տարի Ադրբեջանը ներմուծել պրեմիում բենզին 120,000 տոննա Ռուսաստանից։ Նույնիսկ մեծ հարց է, թե բենզինը, որ այստեղ է եկել, դա ադրբեջանական բենզին է, թե ռուսական բենզին է։ Եվ հեքիաթներ պատմել նրա մասին, որ հեսա ադրբեջանական բենզինը կգա այժմ եւ այլն, չունի այդ բենզինը։ Ադրբեջանը այդ քանակի վառելիք չունի, ինքը ներմուծում։ Դիզվառելիքով այո ինքը բավարարում է ամբողջությամբ իր պահանջները, մի քիչ էլ կարա արտահանի։ Սա է իրական պատկերը։ Դրա համար մի լսեք։ Ճիշտ է, բարի հեքիաթ է, բայց ինչ վերաբերում է ընդհանրապես լավա թե վատա, լավա։ Բայց ով է ում ավելի մեծ լավություն անում, ապրանք առնողը, թե ապրանք ծախողը։ Ապրանք առնողը։ Վերջը Հայաստանում գեներացված գումարները գնում են Ադրբեջան։ Եվ սա որպես ինչ-որ մի մեծ լավություն, ես ուղղակի անկեղծ ասեմ, չեմ հասկանում։ Ես 10 տարի նախագահ եմ եղել, երբեք վառելիքի ներմուծման մենք խնդիր չենք ունեցել։ Իդեպ վառելիքը բերում էինք ոչ թե պետությունը չէր բերում, մասնավորը բերում էր իմ հիշելով Վառնայից, Բուլղարիայից։ Ռուսական նավթը գնում էր Բուլղարիա, վերամշակում էր այնտեղ եւ վառելիք Հայաստան գալիս էր Վառնայից։ Նավահանգիստ Պոցից Հայաստան։ Ադրբեջանի երկաթուղու կարիք ընդհանրապես չկար։ Հիմա եթե դա նոր հնարավորություններ է տալիս, նորմալ է։ Բայց մտածի քո գումարները ուր են գնում եւ ինչ են ֆինանսավորում։ Իսկ կշարունակվի ձեր իշխանության օրոք, եթե գայք իշխանությանը գործընթացը։ Նայեք, իշխանությունը համենայն դեպս իմ ժամանակ երբեք բենզին, վառելիք, դիզել բանում մենք չենք ներմուծել, մասնավորն են ներմուծել։ Հիմա եթե մասնավորի մոտ պարզվի, որ էժանը է Ադրբեջանից բերել, հիմա պետք է մտածել, եթե խաղաղության պայմանագիրը ստորագրվի, եթե ամեն ինչ նորմալ լինի, то բերեմ։ Ես մեծ կասկածներ ունեմ, որ դա այդպես է լինելու։ Բայց կրկնեմ, իրենք այդ քանակի վառելիք չունեն։ Ուղղակի չունեն։ Իրենք են ներմուծում։ Հիմա եթե պիտի ռուսական բենզինը ներմուծվի Ադրբեջան, հետո Ադրբեջանից գա Հայաստան որպես ադրբեջանական բենզին, ես առնում ու դնում են քարոզչական վառելիք։ Նախարարն էլ գնա սահմանում դիմավորի, ինչ որ պլակատներով բանով նստեն, ինչ որ բաներ, երկեն, լավ ամոթ է։ Ամոթ է, ինչի տեղ եք դրում է ժողովրդին։ Դե մտածում են, թե ոչ մեկը մի հատ չի մտնելու, չի ուսումնասիրելու, այդ թվերին չի տիրապետելու եւ չի հանրայնացնելու,